Հայաստանի պաշտպանության նախարարությունը օրենքի նոր նախագիծ է դրել շրջանառության մեջ։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու վերաբերյալ նախագծով նորակոչիկները հնարավորություն կունենան վաղաժամկետ ազատ արձակվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Դրա համար ծառայողը պետք է պետբյուջե վճարի 24 միլիոն դրամ։ Այդ դեպքում նրա ծառայության ընդհանուր տևողությունը կկազմի միջինը 4.5 ամիս։ Պարտադիր զինվորական ծառայության ուսումնական փուլը լրանալու հետո նա կզորացրվի։ Ըստ հիմնավորման նշված գումարի չափը նախատեսվել է այն դրամաբանությամբ, որ մեկ պարտադիր զինծառայողի փոխարեն 5 տարվա ընթացքում հնարավոր լինի վճարել պայմանագրային մեկ զինծառայողի ամսական շուրջ 400 000 դրամ կազմող աշխատավարձը։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը հարց է բարձրացնում մեխանիզմը որքանով է համապատասխանում սոցիալական արդարության սկզբունքին։ Հիշեցնում է, ժամանակին քննադատել են նաև «Ես եմ» նախագիծը, որակելով խտրական, քանի որ ավելի շատ գրավիչ էր սոցիալապես անապահով խավի ընտանիքների համար։ Դուրս է գալիս, որ 24 միլիոն դրամ զինվորական ծառայությունը ժամկետից շուտ դադարեցնողները, դադարեցնողների ֆինանսական միջոցների հաշվին, հա, փորձում են լուծել պայմանագրային զինվորական ծառայության հարցը։ Իսկ ով է 24 միլիոն դրամ կարողանալու վճարել։ Հասկանալի է, որ դա սոցիալապես այն ապահովային խավի ներկայացնում, որոնք իվիճակեն դեպի։ Նախագծի հիմնավորման մեջ ասվում է, որ 2017 թվականին ներդրված «Ես եմ» ծրագիրը չբավարարեց համապատասխան ծառայություն անցնելու ցանկություն հայտնողների ակնկալվող քանակները։ Ըստ այդ իմաստիճանաբար նվազել է «Ես եմ» ծրագրով ծառայության անցնողների թիվը, իսկ 2021-ից 22 թվականների զորակոչերի ընթացքում չի արձանագրվել ոչ մի դիմում։ 2020 թվականի ռազմական գործողություններից հետո բավական թվով զինծառայողներ վաղաժամկետ հրաժարվեցին ծրագրից և շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24-ամյա ժամկետը լրացած լինելու հիմքով արձակվեցին զինվորական ծառայությունից։ Ներկայումս ծրագրով զինվորական ծառայությունը շարունակում է ընդամենը 3 զինծառայող, որոնց ծառայության 36-ամսյա ժամկետն ավարտվում է 2023 թվականի հունվարին։ Ունենալով նման պատկեր, պաշտպանության նախարարությունից նշում են, որ անհրաժեշտություն է առաջացել ներդնել նոր ծրագիր՝ հայրենյաց պաշտպան այս անգամ շարքային և սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության անցման միջոցով, որի ժամկետը նախատեսվում է 5 տարի, ինչպես նաև կնքած պայմանագրի ժամկետի ավարտից հետո անկախ զինծառայությունից արձակվելու կամ ծառայությունը շարունակելու ցանկությունից կամ առողջական վիճակի պատճառով վաղաժամկետ զորացրվելու դեպքում այդ զինծառայողներին կհաշվարկվի պատվովը 5 միլիոն դրամի չափով, որը զինծառայողը կամ քաղաքացին տնօրինելու է իր հայեցողությամբ։ Հայաստանի նման երկրում 60 000 դոլար շատ քիչ ընտանիքներ կարող են վճարել, ինչպես է նման հաշվարկարվել, հարցնում է իրավապաշտպան Արթուր Սաքունցը։ Միանշանակ է, որ խտրական մոտեցումը, տարբերակված մոտեցումը սոցիալական ապահովության, այդ տրամաբանությունը շարունակում է պահպանվել, և երկրորդը, իսկամից կարևոր հարցը, հատկապես ներկա պայմաններում անվտանգության սպառնալիքների առկայության պայմաններում ինչու պետք է ջանքերը չգործադրել, որպեսզի պետության պաշտպանության գործը, այդ խնդիրը դառնա բոլորի համար պարտադիր պայման։ Ազգային անվտանգության և ռազմական հարցերով փորձագետ քաղաքական գիտությունների դոկտոր Հրաչի Արզումանյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում ասաց, որ դեմ է նման մոտեցմանը։ Պաշտպանության նախարարությունն ըստ Արզումանյանի վտանգավոր ճանապարհ է ընտրել։ Պիտի ծառայեն բոլորը, եթե իհարկե առողջական լուրջ խնդիրներ չունեն։ Պիտի բոլորը ծառայեն, պիտի բոլորը կատարեն իրենց պատկա պետության ժողովրդի առջև ռազմական ծառայությունում։ Դու այն երկիրը չես, դու Շվեյցարիա չես, դու չգիտեմ, ուրիշ Ավստրիա չես, դու ունես կոնկրետ ռազմական սպառնալիքների արդյոք կանգնած հասարակություն և պետություն, այդ վիճակում փորձել գտնել ինչ-որ հնարավորություններ, ինչ-որ մեկի խավի 10 հոգու 1% կա ինչ-որ հնարավորություն չծառայել, ինքը ասել է խիստ անընդունելի մոտեցում է։ Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը ևս այն կարծիքին է, որ նախագիծը խոսում է խտրական վերաբերմունքի մասին։ Փաստոր է, մենք չենք ուզում ձերբազատվել բանվորագյուղացիական բանակից։ Ուղիղ մեսիջ ենք բերում մեր երկիր, որ ով փող ունի կարա տա
իրերախոն ազատի, իսկ ով փող չունի, այդ խեղճ ու կրակ մարդ կան, դեն բանվորա գյուղացիական կոնտինգենտը պետք է ապովի բանակի ուրեմն ռեսուրսը։ Պետք է արմատապես վերանայել զորակոչային քաղաքականությունն ու պրոֆեսիոնալ բանակ ստեղծել։ Ընդգծում է Նորիկյանը, նրա գնահատմամբ նախագիծը պետք է վերամշակվի, քանի որ լուրջ խնդիրների կարող է հանգեցնել։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը վստահ է, այս ծրագիրը, ինչպես ես եմ, ձախողվելու է, եթե ընդունվի։ Բանակից գումարի դիմաց ազատվելու հաշվին չպետք է ապահովվի պայմանագրային ծառայությունը կամ պրոֆեսիոնալ բանակի անցումը, անընդունելի մոտեցում է, ասում է Սաքունցը։ Եթե դու զինվորական ծառայության պայմանները չես փոխում, կահավորանք, անվտանգության միջոցներ եւ բժշկական սպասարկում եւ այլն, նաեւ այդ 400,000 դրամը փորձելու է կոմպենսացնել։ Բոլոր դեպքերում պետությունը չպետք է պաշտպանվի սոցիալապես անապահովների հաշվին, իսկ սոցիալապես առավել ապահովները, ուրեմն նրանց պաշտպանությունը ապահովեն, հա, այդ սոցիալապես անապահովները այդ գումարի դիմաց։ Սա արատավոր և նույնիսկ վտանգավոր, ուրեմն, մոտեցում է։ Պաշտպանական գերատեսչությունը նախագծի հիմնավորման մեջ նշել է, որ հաշվի է առնվել օտարերկրյա պետությունների փորձը։ Ուշագրավ է, որ այս պահին իրավական ակտերի հրապարակման միասնական հարթակում նախագծին կողմ արտահայտվողների թիվն ավելի մեծ է, քան դեմ քվեարկողներինը։